Որակյալ կրթություն է բոլորին, ոչ օտարլեզու դպրոցներին, Էդգար Առաքելյան։ Ես Էդգարն եմ, մենք դեմ ենք օտարալեզու դպրոցների վերաբացմանը նախաձեռնող խմբի անդամ, եթե ծանոթ եք։ Ես ստեղծագործող մարդ չեմ, ինչպես ինձ առաջ ելույթ ունեցող գրեթե բոլորը, ավելի շատ թերևս հասարակական ակտիվիստ բնորոշումն է տեղին։ Ես այդպիսին միշտ չի, որ եղել եմ, իմ մեջ ջիղը արթնացավ ապրիլի վերջերին 2010 թվականի, երբ ուրեմն գրող նախաձեռնվեց իմ մայրենի լեզվի և ազգային դպրոցի հանդեպ այս երկու հիմնական տերակատարների կողմից գումարած նրանց պատվիրատուների ներողություն, այսքանով չքաղաքականացնել հնարավոր չէ։ Հիմա փորձեմ այդ 6 րոպե 40 վայրկյանում ներկայացնել մեր 8 բուրըն և հախուրըն ամիսների աշխատանքը, նախ թերևս օրինագծի մասին ինչի դեմ էինք պայքարում, ապրիլի 20-ին ներկայացվեց այդ օրինագիծը, նախատեսվում էր լեզվի մասին և հանրակրթության մասին օրենքներում փոփոխություն, ըստ որի դա օրինականացնելու էր իրավական հիմքեր ստեղծելու Հայաստանում մինչ այդ 91 թվին արգելված, այո, օտարալեզու դպրոցների, սա պոստերը մեր խմբից, Facebook-յան խմբից, այո, սկզբում ոչ մի սահմանափակում չկար, բացվում են օտարալեզու դպրոցներ, ավելի ճիշտ վերաբացվում են, բնականաբար մեծամասնությունը լինելու էր ռուսական, թերևս տեսնում եք Դիլիջանի լոգոն, այնտեղ դրանով փորձում էին քողարկել իբր անգլական, միջազգային եւ այլն եւ այլն, բայց բոլորի համար ակնհայտ էր, որ սա փորձ է այդ գաղութական կարգերը վերականգնել Հայաստանում, ինչի դեմ ընդվզեց գրեթե ողջ երևացող մտավորական խավը Հայաստանի, այդ մասին փոքրինչ ուշ։ Հիմա վտանգվում է ազգային ինքնությունը, հայերենը դառնում է կենցաղային երկրորդ կարգի լեզու, ձևորում է օտարալեզու վերնախավ, խորանում է սոցիալական բևեռացումը, այս ամենի արդյունքում սպառնալիքի տակ է հայտնվում հայոց անկախ պետականությունը և հայոց ինքնությունը։ Հիմա հասարակական բողոքի մասին, դիմադրության շարժումը մեր մի քանի փուլերով էր, ես փորձելու եմ ժամանակագրական կարգով ներկայացնել այդ հիմնական փուլերը, նախքան կսկսեր շարժումը, բնականաբար մենք ունեցանք հախուրն փուլ, երբ նոր-նոր հրապարակային դարձավ փոփոխությունների ծրագիրը, անմիջապես պայթեց, եթե կարելի այդպես ասել, բլոգոսֆերան հայկական, կենթանի մասնավորը մյուս հարթակներում սկսեցին ակտիվորեն քննարկել, բանավիճել, ու հիմնական մասը հետագայում նաև քվեարկեցին դեմ կարծիքներն էին, հետո եղավ պետիցիայի ստորագրում և ստեղծեցի Facebook-յան խումբը։ Մի մոտավորապես 15 օր արիշ-վերիշներից հետո որոշեցինք հավաքվել այս կազմով պլյուս մինուս մի քանի հոգի, հա, և ստեղծեցինք նախաձեռնող խումբը, որից հետո սկսեց առաջին ալիքը, ամբողջ մայիս ամիս ընթացավ, երևի թե մեջից եմ եղել, իմ համար ավելի շատ է այդպես թվացել, բայց կարծում եմ դուք էլ նկատած կլինեք, մամուլի գերիշխող թեման հենց դա էր, բազմաթիվ տասնյակ հարյուրավոր մտավորականներ, գիտության, մշակույթի, հասարակական քաղաքական գործիչներ իրենց վրդովմունքը և անգամ զայրույթը արտահայտեցին, հետո մենք նրանց հունիսի 2-ին հրավիրեցինք համաժողովի, աննախադեպ մի բան, բացարձակ տարբեր մարդիկ եկան, խոսեցին, քննադատեցին և կոչով հանդես եկան դադարեցնել այդ խայտառակ օրինագծի ընթացքը, հետագա ինչը չլսվեց, ցավոք ստիպված էինք դուրս գալ փողոց, երբ օրակարգում ընդգրկվեց ազգային ժողովի, դուրս եկանք մեր կարգախոսներով, հայ մանուկին, հայ դպրոց, Հայաստանում հայերեն, ուրեմն գաղութացմանը ոչ և այլն, բայց առաջին ընթերցմամբ ինչև է ընդունվեց, այնուհետև ամռանը մենք փորձեցինք գնալ մարզեր, այնտեղ ակտիվացնել մարդկանց, ինչ որոշ առումով ստացվեց, Գյումրիում, Վանաձորում հավաքվեցին մարդիկ, Սփյուռքյան բազմաթիվ գաղթօջախներից, Արցախից, Սյունիքից և այլ տեղերից բազմաթիվ արձագանքներ լսեցինք, զայրույթի ձայն լսեցինք, այնուհետև սեպտեմբերից լցվեցինք մեր երկրորդ ալիքին, այսպես ասած, բողոքի դիմադրության, ինչպես
որպես մենք ենք սիրում անվանել ուխտագնացություն, օշական եղավ բավական մեծ թվով անհատների հասարակական կազմակերպությունը, հետո Երևանում Մաշտոցի պողոտը բավական այսպես ազդեցիկ երթ իրականացրեցինք, որից հետո մեր հարգարժան ազգային ժողովը որոշեց կազմակերպել հանրային լսումներ, ասեմ, որ հանրային լսումների ժամանակ հնչեցին բացառապես դեմ կարծիքներ, որևէ մեկը ոչ իշխանության ներկայացուցիչ այդպես էլ չգտնվեց, որը կողմ խոսեր, թեև մոտավորապես մի ձեռքի մատների վրա հաշվող հայտնի, քչի շատից հայտնի անձինք կային, որոնք հեռուստատեսությամբ հիմնականում անընդհատ գալիս եւ խոսում էին։ Հովիկ Աբրահամյան այդ լսումների ժամանակ ասաց, լեզվի մասին օրենքը չենք փոխելու, անցավ 20 օր, փոխեցին։ Մենք ցավում ենք, բայց այդ ստախոսի խարանը այլևս Հավերժ, Հավետ, Հավիտյան նրանց վրա մնալու է, բայց դրանից ուզում ենք ուրիշ խարաններ էլ փակցնել, մասնարարպես Դելյանով Աշոտյանի անվան օտարալեզության մրցանակ ենք սահմանել, Դելյանովը դա ցարական նախարներով ժամանակին փակեց հայկական դպրոցները, Աշոտյանի մասին շատ չեմ տարածվի, բողոքի ցույցեր Աշնանը եւ Ձմռանը եղան, գրեթե բոլոր նիստեր ազգային ժողովի երբ օրակարգում արդեն ընդգրկված էր հոկտեմբերից հետո ուղեկցվում էին պիկետներով, հետո երթարեցին կառավարության շենքի մոտից մինչև նախագահական եւ շատ բազմապարտ եւ շատ ներկայացական գրեթե բոլորը այնտեղ ներկային, ուրեմն դեկտեմբերի 28-ին նախագահականի դիմաց պանջում ենք չստորագրել, դեռևս ստորագրված չէ։ Վիճակագրությունը տեսնում եք 3250 անդամ, 1741 հղում, 473 նկար, 29 տեսահոլովակ, սա Facebook-ում, 14 խմբային միջոցառում, 10 նամակներ անդամներին եւ հազարավոր քննարկումներ, մեկնաբանություններ։ Երևի հնարավոր չէր բոլոր շերտերը, խորքերը հարցի ցույց տալ, հնարավոր չէր նաեւ կողմ փաստակներ եւ դրանց մեր հակադարձումները ներկայացնել, ինչևիցե գոնե մակերեսային ընթացքը եւ ժամանակագրությունը փորձեցի կարճ այդ էներգիան նաեւ լուսանկարների միջոցով փոխանցել հավաքվածներին։ Շնորհակալություն։ Հարցեր կան։ Մի հատ հարց եմ ուզում տամ, իսկ կոնկրետ բուն թեման դեմ լինել ոչ մի ինչու լինի ռուսական դպրոց, ես հարցը ձեզ եմ ուղղում։ Հա, ես մոռացա նշել, որ մեր նախաձեռնող խմբի անդամների 60-70%-ը ռուսական դպրոցներ են ավարտել, ռուսական համալսարաններ, ասպիրանտուրա կամ բոլորը միասին։ Հա, անձամբ ես ռուսական համալսարանի շրջան ավարտեմ եւ այդ ներսից տեսնելով այդ մարդ ռուսերեն են մտածում, մի երկրում, որտեղ գերիշխող մշակույթը հայկական է եւ իրենք հետագայում պետք է ավարտեն, գնան աշխատանքի, պետք է մտածեն ի վերջո այն լեզվով, որ երկրում ապրում են, ես նաեւ ներսից տեսնելով այդ մարդկանց այդ ամենի հետ միջավայրը, ես հենց հենց այդ պատճառով դեմ եմ։ Ինչպես մենք նեղվում ենք, որ կան մարդիկ, որոնք ապրում են Հայաստանում եւ մեկ այլ մշակույթի կարող են, մեկ այլ լեզվամտածողության կարող են, եւ մենք համարում ենք, որ եթե այդպիսի մարդիկ Հայաստանում շատանան եւ եթե ինչպես էլիտար դպրոցներ են, հա, նախատեսվում են, եթե այդ մարդիկ լինեն, այսպես ասած, վերնախավում ունեցվածքի առումով, քաղաքական իշխանության եւ այլն, դա մեծագույն վտանգ է նաեւ մեր պետականությանը։ Մենք հավատում ենք, որ դա հայկական ժողովի կարելի հարցը։ Ես ուզում եմ հարց ուղղել եւ միևնույն ժամանակ կարծիք հայտնել, հարցս ռետորական է։ Ես խոսում եմ մի քանի լեզուներով եւ բավական լավ մտածում եմ իրոք մի քանի լեզուներով կարող եք փորձել։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր երկրի ներսում ոչ թե խնդիր է այդ երկրի ներսում որևէ օտարալեզու կամ որևէ լեզվյան դպրոցի արգելումը, դա կարծիքի եւ ցես նաեւ հարց եթե կարողanak պատասխանել։ Այլ շատ կարեւոր խնդիր է հենց թեկուզ հայկական դպրոցներ, ես դասավանդում եմ համալսարանում, ես ունեմ դպրոց, հայկական դպրոցում եմ դասավանդել, հայկական կրթությունն եմ, այդ նշանակություն չունի, որտեղ ասում եմ, խոսում եմ մի քանի լեզուներով հայերենին հավասար, բայց հայերենի հիմքի վրա, չէ՞, ձեր հիմքը հստակ հայերենն է։ Հա, շնորհակալ։ Ես կարծում եմ, որ հայերեն հայկական դպրոցներում շատ ավելի, շատ հայկական դպրոցներում շատ ավելի ցածր է հայերենի մակարդակը, հենց թեկուզ ցանկացած աուդիտորիայից։ Հա, Տիկինը, հա, հա, Տիկինը հարցը հնչեցեց, մենք հենց սկզբից երևի թերություններին
Ներկայացման ներողություն, ես արտահայտվեմ։ Թերություններ, որ չնշվեց, որ մենք հենց ամենասկզբից առաջին հայտարարության մեջ նշել էինք, որ այս ամեն ինչը գալիս է նրանից, որ այդպիսի հարց ընդհանրապես կարող էի հայտ գալ, որ մեր հայկական դպրոցներում ցավոք, մակարդակը պատշաճ չէ, բայց դրա պատճառը ոչ թե ուսուցանման լեզուն է, որը ցանկանում են փոխել։ Հայերենը, սա ռասիստական մոտեցում է հայերենի նկատմամբ։ Սա ռասիստական մոտեցում է, դուք խոսում եք նրա մասին, որ հայերենով հնարավոր չէ որակյալ կրթություն ապահովել։ Մենք ասում ենք հնարավոր է, արեք, արեք որակյալ կրթություն հայերենով եւ ուսուցանեք պատշաճ մակարդակով օտար լեզուներ։ Սա է մեր մոտեցումը։ Շնորհակալություն։ Thank you.